Այս ակցիայի նպատակն ու խորհուրդը այն է, որ Հայաստանում նախ որևէ մեկի իրավունքները պաշտպանված չեն եւ առավել եւս երեխաների։ Հենց այսօրը մենք շեշտադրումը կատարել ենք երեխաների վրա, որովհետեւ այն ինչ տեղի ունեցավ արցախցի երեխաների հետ, սպառնում է նաեւ Հայաստանում բնակվող հայ երեխաներին։ Ուզում ենք արձանագրել, որ երեխաները պիտի մեծանան Հայաստանում, պիտի սովորեն այնպիսի դպրոցներում, որտեղ կրթական համակարգը հայամետ է, ոչ թե թուրքական յաթաղանի ճոճվող սրի տակ, այլ ուժի պաշտպանված սահմանների ներքո։ Մենք ուզում ենք արձանագրել, որ այո, այս խնդիրները ընդհանուր առմամբ շատ փոքր են այն ամեն ինչի համեմատությամբ, ինչը տեղի ունեցավ, սակայն այսինքն փոքր-փոքր կաթիլներով հավաքելով մենք ասելու ենք, որ իշխանությունը այլ ճանապարհ, քան հեռացումն է, չունի։ Այսօր վտանգի տակ է մեր երեխաների ապագան, այսօր վտանգի տակ է մեր հայրենիքի սահմանները, սակայն մենք ամեն ինչ անելու ենք եւ ամեն գնով պահպանելու ենք թե սահմանները, թե երեխաների իրավունքները, թե հայ ժողովրդի իրավունքները։ Ես ուզում եմ ուղղակի արձանագրել, որ այո, երիտասարդությունը կանգնած է եւ պահպանելու է, շատ-շատ ամուր պահպանելու է մեր սահմանները։ Թուրքական յաթաղանը, որով մեզ սպառնում են, այն պատերազմը, որով մեզ սպառնում են, մենք կանխելու ենք։ Եկել ենք դա ասելու։